տեխնիկական մասի ապահովում, լուսային եւ ձայնային հզոր էֆեկտներ։ Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում վերջին շտկումներն ու թատրոնի 150-ամյա հոբելյանին նվիրված գլխավոր միջոցառման նախապատրաստական աշխատանքներն են իրականացվում։ Բեմում կլինեն Գյումրու ժողովրդի գործիքների պետական նվագախումբը, Գյումրու սիմֆոնիկ նվագախումբը, բամբիր ֆոլկ-ռոք անսամբլը, Վանաձորի հորովել երգի բարի անսամբլը եւ իհարկե Գյումրու դրամատիկական թատրոնի արտիստները եւ այս 150 հոգանոց արտիստական կազմի սինթեզումը բավականին բարդ գործ է, հատկապես տեխնիկապես բավականին բարդ գործ է, բայց մեզ ըստիս հաջողում է եւ մենք դիմաց ունենք աշխատանքային եւս 24 ժամ եւ ինձ թվում է ամեն ինչ ավոր պատճաճիկը հասցնի գլխավոր միջոցառմանը։ Պահը պատասխանատու է կատարված աշխատանքի գնահատումը հանդիսատեսին է թողնված։ 150-ամյա պատմություն ունեցող թատրոնը բարձրաստիճան հյուրերին կներկայանա դատարական դատավարությամբ։ Գլխավորը նաև կարող եմ ասել, որ լինելու է հենց հոբելյանական դատավարությունը։ Ինչպես գիտեք, Գյումրու թատրոնը միշտ սիրում է առանձնահատուկ նշել ամեն ինչը, փորձել ենք ձևաչափը փոխել, այսինքն ավանդական սկզբունքներով դատարական համարներ չի լինելու, այլ ավելի շատ լինելու է դատավարություն, որը իհարկե դա կեսումոր կեսկատակ է, որի մեջ խոսում ենք իհարկե ճշմարիտ բաների մասին։ Հոբելյանի առիթով լույս է տեսել նաև թատրոնը ժամանակի ափի մեջ գիրքը հանդիսատեսի համար պատրաստված դարուկես եւ 60 րոպե խորագիրը կրող ֆիլմում արտացոլվել են թատրոնի ինչպես անկումային, այնպես էլ վերելք ու ծաղկում ապրող տարիները։ Անկումային ընթացք թատրոնում միշտ լինում է, կախված է նրանից, թե դու ինչպես ես կարողանում այդ անկումային ընթացքը կարողանալ ճիշտ ու ամուր լինել, ստեղծագործական խումբ ամուր լինել ու հաղթարել այդ անկումային ժամանակահատվածը։ Լինի դա երկրաշարժի տարիներին, գուցե եւ ներկա պահին, այսինքն խնդիրն ինչու՞ է, որ թատրոնը միշտ խնդիրներ պիտի ունենա, բայց պիտի ստեղծագործական խումբը, կոլեկտիվը կարողանա ամուր լինել։ Իսկ մինչ ֆիլմի ցուցադրումն ու թատերական դատավարության կայանալը տեղի կունենա Մհեր Մկրտչյանի անվան բեմի բացման արարողությունը, այնուհետ ժամանած հյուրերը կմասնակցեն արխիվային լուսանկարների ցուցահանդեսին։ Կայանա արխիվային լուսանկարների ցուցահանդես եւ զուգահեռ նաեւ ներկայացումների մանդրակերտերի ցուցահանդես։ Հետո կտեղափոխվենք դահլիճ, դահլիճում տեղի կունենա մեծ հանդիսություն։ Աճեմյանցիների հոբելյանական միջոցառմանը հետևելու հնարավորություն կունենա նաև հեռուստադիտողը։ Բոլորեն մարդկանց համար, որոնք չկարողացան, չհասցրեցին ձեռք բերեն հրավիրատոմսեր, Գյումրու դրամատիկական թատրոն եւ Ցայգ հեռուստաընկերությունը ընձեռում է հնարավորություն տանը տակուկ նստած ընտանյոք հանդերձ դիտել այս հրաշալի տոնակատարությունը։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։